Այս տարի մեր ժամանակների հերոսը մրցույթի գլխավոր մրցանակին է արժանացել մաթեմատիկայի մասնագետ, ուսուցիչ, դպրոցական ձեռնարկների հեղինակ, դպրոցի հիմնադիր Սևադա Խոջաբաղյանը։ Մրցանակին արժանանալուց հետո հանրության մի հատված սկսեց ծաղրել Սյունեցի ուսուցչին, արտաքինի, հակուկապի, նրա հնչեցրած մտքերի համար, բայց Սյունեցի 72-ամյա ուսուցիչը անգամ այդ վիրավորանքները համացանցում կարդալուց, լսելուց հետո չի չարանում ընդհակառակը։ Հայաստան Հանրապետության, Հայաստան պետության քաղաքացի եմ և մտածում եմ իմ երկրի մասին։ Մյուս շահարկումները, կուսակցական, այսպես ասած, փոխկրակոցները ինձ բացարձակ չի տակում։ Ես քաղաքացի եմ, ոչ մի կուսակցության չեմ մասնակցում։ Ես իմ գործում, կրթության գործում, փորձում եմ ներդրում ունենալ իմ երկրի կրթության գործում, որովհետև կրթությունը առաջինն է, որ երկրը հզորացնում է։ Այդքան, մնացածը ինձ հետաքրքիր չի, ոչ հուզում է, ուայք պարզապես ասում եմ, ովքեր շատ ախոսում են, հայհոյում են, թող նրանք մի քիչ գործ անեն այս երկրի համար, նոր փորձեմ խոսել։ Նրա, այդ չգիտեմ, զանազան բաներ հնարեն, հորին է։ Պարոն Խոջաբաղյան ջան, իսկ ձեզ համար անակնկալ էր նման մրցանակի արժանանալը եւ ինչ ապրումներ հույզեր ունի։ Ես սպասում եի, որտեղ ես համարում եմ, որ երկիրը սկսել է գնահատել աշխատող մարդկանց։ Եվ ես դրա համար եմ ասում, որպեսզի իսկապես օգնենք մեր երկրին, ամեն մեկս մեր գործը լավանը, գյուղատնտեսը իր գործում, ավտովարորդը իր գործում, մյուսները ուսուցիչը հատկապես ինքը իր գործում պետք է, որտեղ շատ բան է կախված ուսուցիչ։ Ես գիտեք ինչ, ես չեմ մտնում համակարգիչ, որևէ ալիքներում չեմ խորանում տեսնել, ով ինչ ասում, բացարձակ, ինձ հետաքրքիր չէ։ Ի տարբերություն շատերի, իմ հեռախոս սովորական կոճակներով հեռախոսա, այդ հնարավորություն չկա, որ ես մտնեմ հեռախոսի մեջ գործերս մոռանամ։ Բացարձակ, ոչ էլ համակարգիչ, այ հիմա բերել եմ նորոգման, բոլորին ոչ թե այն բանի համար, որ մտնեմ տարբեր կայքեր, տեսնեմ ով ինչ է ասում, խոսում, հայհոյում, ողջունում, բացարձակ, այդ համակարգիչ նրա համար է, որպեսզի ես իմ գրքերս, տեքստերը հավաքեմ, իմ դպրոցում յուրաքանչյուր դասից, աշակերտից, ինչ որ օգտակար խորհուրդ լսելուց, բերեմ խնդրի լուծման մեջ փոփոխություններ անեմ, սա է իմ համակարգիչի անհրաժեշտությունը, և ես միայն դրա համար օգտագործում եմ, որևէ ալիք, որևէ կայքի մեջ չեմ մտնում, ինձ հետաքրքիր չի, վայրահաճողը հաճելվա, հաճելվա, բայց հետո ինքը երբ որ քնելուց, մտածի, տեսնի, ինքը այդ օրը ինչ արեց իր երկրի համար, տեսնել է, որ ոչ մի բան չի արել, այդ է չանողներն են հայհոյում։ Որքան սերունդ եք կրթել, պարոն Խոջաբաղյան։ Ես 52 տարվա ստաժ ունեմ, 20 տարեկանից հիմա ես 72 տարեկան եմ, բայց ես ինձ շատ լավ եմ զգում, եռանդուն եմ լցված, շատ լավ եռանդով եւ սանդրատ մտածում եմ, այսօր նույնպես դաս ունեմ, երեխաներին ասեմ, ձեզ արձակուրդ չի հասնում, թոմամաները, պապաները, սեղաները զարդար են տոնական ուտեստներով, երեխաները տոնածառի մոտ պարեն, ուրախան դա պետք է, բայց արդեն հունվարի 3-ից ես իրանց կանչել եմ, այսօր էլ դաս ունեմ, մինչև դեկտեմբերի 29-ը դաս ունեմ, երեխաները գալու են դասին, մի քանի օր հանգստանեմ, նույն գալու են դասին, միջոցով աշխատանք, ես գտնում եմ յուրաքանչյուր պետք է աշխատի։ Պարոն Խոջաբաղյան, որն է ձեր այս լավատեսության, առողջ ապրելակերպի բանաձևը, կկիսվեք մեզ հետ։ Իմ ծնողները, հանրահայտ մանկավարժներ են եղել, բայց այդ տարիների նրանց որևէ մեկը, որևէ կուսակցական ձեռնարխավը, նրանց որևէ մեկը նրանց շնորհակալություն, ինձ անդադար շնորհավորում են, ես շատ գոհ եմ, շատ ուրախ եմ, որ ինձ շնորհավորում են։ Իմ ծնողները հայտի մանկավարժներ են, բայց որևէ բան, ասենք լուսաշ, որևէ բան չի տվել, որ գնան մի օր այդ հայտնի մանկավարժները, որովհետև հանգստային ժամանակ կա, որ ուղի գրեր են տալիս, գնան հանգստավայր, որ է առողջարան, բայց նրանք այս ամենայնի սերունդ են դասերակեր մեր չորս երեխաներին,
լուրը մունջ իրան գործին են կացել, ես շարնակում եմ իրան գործը, դե չոր զավակներից միակն է, որ կրտության գործը ես բաղվում եմ և փորձում եմ դառնալ վերջապես ուսուցիչ, իսկ դա շատ ծանր գործ է, ուսուցիչ լինելը, դա ամեն րոպե պիտի մարդը սովորի, աշակերտից, ծնողից, հասարակության յուրաքանչյուր անդամից, խնդիրներ լուծելով գրքեր կարդալով և այլն և այլն, լավատես եմ և ելնել եմ լավատես, մեռնել եմ լավատես լինելու, կանչել եմ թորնիկներից ասեմ, գնայես որ ես որ վերջապես իմ ջերմոց ընտանկած նռան ծառը ծաղկի, եթե հանկարծ շուտ մեռնեմ, կգաս ասես որ արդեն նռան ծառը ծաղկել է, բանով ժպիտով ուրախությամբ որ իմ թորնիկը ինձ լսում է գործ շարունակելու է, լավատես եմ և միշտ լավատես եմ, մտած մարդիկ, մռզած մարդիկ, այն որ մտած համակարգիչի մեջ, մանենքյան մի ալիք, մի հայհոյակ լսեն, որ տարածեն, դա բացած հակապետական մտածողություն է, մարդի պետությանի երկրի մասին պիտի մտածի։ Բան Խոճաբաղյան, իսկ ուսուցիչ առհասարակ ծնվում են, թե դառնում են, այ ասում են բժիշկ ծնվում են, իսկ ուսուցիչ ծնվում են, թե դառնում։ Ուսուցիչ ծնվում են, սակայն եթե ընդամենը միայն դրա վրա հենվեն, ուսուցիչ չեն դառնում, ուսուցիչ պիտի մշտապես սովորի։ Ես իմ ծնողներից եկել այդ ճյուղը, այդ մոտեցումները որպես ուսուցիչ, որպես մանկավարժ։ Բայց եթե ես համառություն չունենայի, չկարդայի, չսովորեի, չպայքարեի, շատ պատահել, որ ես տխրել եմ, ասել եմ, ես իզուր եմ ես գործը, բայց համառություն եմ ունեցել շարունակին, իմ արդյունքները քաղում եմ, իմ շատ աշակերտներ տարբեր տեղեր Միացյալ Նահանգներում բանում հայտի մարդիկ են, և երեք ծնողներից մեկը մեզ հետ գալիս է ճանապարհին, ճիշտ է, շատ ուշացնող, ասեցի հրայրը, ոնց է, բաչի գալիս Միացյալ Նահանգներում հենց պետողության մասնագետ է, ասում է, որոշել է գա, հետո ասեմ, բայց գնալը մինչև երբ է գնալու, ասում է, ինքը իր երկիրը սիրում է, Հայաստան սիրում է, բանունի, որ մշտապես վերադառնա, ես դրանից շատ եմ ուրախանում, որ իմ աշակերտները ամուսնանում են, երեխաներ են ունենում, ովքեր երեխա չեն ունենում, ասում ունեցեք, ովքեր չեն ամուսնանում, ասում եմ անպայման ամուսնացեք, եթե չամուսնանակի աչքիս չերևակ։ Պարոն Խոճաբաղյան, այնքան լավատես եք, կարծում եմ ու վստահ եմ, որ դուք նաև ձմեռ պապիկի գոյությանն եք հավատում, հաշվի առնելով, որ մի քանի օր է մնացել, որ ճանապարհենք 2023 թվականը։ Հավատում եմ, որ վերջապես ձմեռ պապին կբերի մեր ժողովրդին առողջություն և խելք, որպեսզի յուրաքանչյուրը մտածի երկրի մասին։ Շնորհակալ եմ, պարոն Խոճաբաղյան ջան, ձեզ ամուր առողջություն, ձեր եռանդը թող կրկնապատկվի, բազմապատկվի և ձեր նման մարդիկ թող մեզ համար օրինակ լինի։ Մի օր այցել եք Գորիսի և եկեք իմ դպրոցը, իմ աշակերտների դասին նստեք թեկուզ մի ժամ և կտեսնեք իմ երեխաները, իմ աշակերտը ինչքան ակտիվ են, որտեղ ես իրանց մտածել եմ սովորությունում, որտեղ չմտածող մարդը քաղաքացի դառնալ չի կարող, մարդ եթե չի մտածում, մենք պիտի սորացնեք երեխաների մտածում, մենք, ուսուցիչները։ Շնորհակալ եմ, պարոն Խոճաբաղյան ջան, անպայման մի օր կայցելենք, դուք էլ ամուր եղեք, առողջ եղեք, շնորհակալ եմ, որ սա, տեսություն ձեզ։